Նա իր ողջ գիտական գործունեությունը ծառայեցրել է հայրենիքի զարգացմանը։ Թեպետ բազում հնարավորություններ ուներ իր գիտական նորարարությունները կիրառել արտերկրի ավելի բարենպաստ պայմաններում։ Հայ գիտնականը ռադիոֆիզիկայի, ռադիոինժեներության և ռադիոաստղագիտության ոլորտներում միջազգային համբավ ուներ։ Աշխարհի մի շարք ակադեմիաների և միջազգային ընկերությունների անդամ էր։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս, տեխնիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, բայց նախ եւ առաջ իր երկրի իսկական քաղաքացի։ Իմ կարծիքով Փարիզ Միսակի Հերունին հանդիսանում է խոշոր հայ գիտնական և նրան կարելի է դասել մեր ականավոր գիտնականների շարքում։ Ոչ թե կարելի, այլ նա ուրույն տեղ ունի այդ կարգում։ Փարիզ Հերունին ստեղծել է մի դպրոց Հայաստանում, որը հայտնի էր և արտասահմանում, և ընդհանրապես ԽՍՀՄ տարածքում։ Ուրեմն Փարինուս Հերունու դպրոցը ստեղծած զբաղվել է հիմնական ուղղությունը եղել է ռադիոֆիզիկական չափումների ուղղությամբ, մասնավորապես անտենաների և նրանց մշակման և անտենաների չափումների հետ կապված հարցերի հետ։ Եվ մենք հպարտենք անձամբ ես նա եղել է իմ և տեխնատոյական ատենախոսության ղեկավարը և եղել է դոկտորական ուրեմն ատենախոսության խորհրդատուն, և մենք և բոլոր իր աշակերտները, հա, կարող ենք ասել, որ այս մեր գիտական հետարքրությունների ուրեմն շրջանակը պայմանավորված է եղել Հերունու այ ջանքով, Հերունու գիտական մտքով, որ ինքը այս ուղղությունները զարգացրեց և թափ տվեց, որ նրանք զարգանան նաև մեր Հայաստանում։ Ես միշտ ասում եմ, որ ազգային արժեք հարստություն Փարիզ Հերունին հպարտանում եմ դրանով իմ քերին էր։ Բացի այն փաստը, որ փոքրուց մեծացել եմ այդ անճարեղ մարդու և գիտնականի ընտանեկան միջավայրում, հպարտանում եմ նաև այն փաստով, որ Փարիզ Հերունին իմ ուսուցիչն է։ Ուսուցիչ, որի շնորհիվ, որի դրդմամբ նրա և իմ հոր դրդմամբ դարձել եմ ռադիոինժեներ։ Արդեն 25 տարի է, ինչ դասավանդում եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում, ռադիոտեխնիկայի և կապի համակարգերի ֆակուլտետում։ Իմ նեղմասնագիտական նյութն է անտենաները, ճիշտ այնպես, ինչպես քերեինն էր։ Говорить о его деятельности, конечно, я не на том уровне. Ես չեմ կարող մասնագիտական տեսանկյունից ներկայացնել նրա գործունեությունը, բայց վստահաբար կարող եմ ասել, որ այն հիրավի հերոսական էր։ Նրա արած գործը շատ մեծ էր։ Նա Աստծո կողմից օժտված մարդ էր և իր այդ շնորհները նա անշահախնդրորեն ծառայեցնում էր մարդկանց, իր շրջապատին, իր հայրենիքին։ Նա ձգտում էր առաջադեմ գիտության օգնությամբ մարդկանց կյանքը դարձնել ուրախ և գեղեցիկ։ Радостные и красивые. Փարիզ Հերունին ծնվել էր 1933 թվականին Երևանում։ Նրա ծնողները մանկավարժներ էին։ Հայրը, Միսակ Հերունին, ով ցեղասպանության օրերին հրաշքով փրկվածներից էր, ծնունդով Կիլիկիայի Հաչն քաղաքից էր։ Մայրը, Սեդա Հերունին, Իգդիրից։ Երկուսն էլ ժամանակին ստիպված են եղել լքել հայրենի տունը։ Փարիզ Հերունին հետագայում հիշում էր,
որ ծնողները հաճախ երկար լռում էին, եւ ինքը տարիներ անց է միայն հասկացել, որ այդ պահերին հայրն ու մայրը հայրենիքի մասին փայփայած հիշողություններով էին ապրում։ Նրանց երազանքն էր օրերից մի օր կրկին տեսնել հայրենի տունը։ Ցավոք, այդ երազանքը այդպես էլ չիրականացավ։ Մենք ապրում ենք Պրոսպեկտի վրա Երևանում, ընդեղ ծնվեցի ես, իմ քույրիկը, Մերին, բայց շատ փոքր սենյակ ունեինք, բնակարան, եւ պապան ձեռնարկեց պատերազմից առաջ դեռ մի հատ տուն կառուցի, արաբկիրում էին այն ժամանակ հողամասներ տալիս, ես հիշում եմ, գալիս էինք չոլ, ոչ մի տուն կար, ոչ մի փողոց, ոչ մի փոխադրական միջոց, ոտով բարձրանում էինք, ճակճկած հողեր, մի թուփ չկար, մաման նստում էր մի քարի վրա լացեր ելնում, ասում էր, ես ստեղ չեմ կապրել։ Այդպես է մինչև վերջ չավարտեցին իրանք իհարկե այդ կառույցը։ Պապաս միշտ ասում էր, «Էստես ի՞նչ է, Կիլիկիայում նարինջները այսքան են»։ Արիսը սովորում է Երևանի Չկալովի անվան թիվ 30 միջնակարգ դպրոցում։ Այդ տարիներին արդեն սկսում է լրջորեն հետաքրքրվել ֆիզիկայով։ Իր նախընտրած մասնագիտությամբ նա միայն Մոսկվայում կարող էր ուսանել։ Եվ ահա, 1951 թվականին Հերունին ընդունվում է Մոսկվայի էներգետիկայի ինստիտուտի ռադիոտեխնիկական ֆակուլտետը։ Ավարտելուց հետո 1956 թվականին նրան առաջարկում են մնալ և գիտական գործունեություն ծավալել Մոսկվայում։ Սակայն ակադեմիկոս Վիկտոր Համբարձումյանի նախաձեռնությամբ երիտասարդ մասնագետը վերադառնում է Հայաստան և որպես ռադիոճարտարագետ աշխատում է Բյուրականի աստղադիտարանում։ Որոշ ժամանակ անց Հերունին նշանակվում է ռադիոֆիզիկական կոնստրուկտորային բաժնի ղեկավար և այդ պաշտոնում աշխատում մինչև 1960 թվականը։ Հետագա 8 տարում նա ստանձնում է Գիտությունների Ակադեմիայի ռադիոֆիզիկայի և էլեկտրոնիկայի ինստիտուտի գիտական գծով փոխտնօրենի պաշտոնը, ինչպես նաև ղեկավարում Գերբարձր հաճախականությունների բաժինը։ ։ 1965 թվականին հայ գիտնականն ընտրվում է Ռուսաստանի Գիտությունների Ակադեմիայի ռադիոաստղագիտության հիմնախնդիրների գիտական խորհրդի անդամ։ 3 տարի Հերունին աշխատում է Մոսկվայի ֆիզիկայի և ռադիոտեխնիկական չափումների համամիութենական գիտահետազոտական ինստիտուտում որպես ռադիոֆիզիկական չափումների հայկական բաժնի ղեկավար։ 1971 թվականին Փարիզ Հերունին հիմնում և մինչև կյանքի վերջը ղեկավարում է Հայաստանի ռադիոֆիզիկական չափումների գիտահետազոտական ինստիտուտը։ Հենց Համբարձումյանի առաջարկով ստեղծվեց առանձին կազմակերպություն, որովհետև այդ գործը ինպիսի ծավալի մեծ գործ էր, որ եղած որևէ հիմնարկում հնարավոր չէր, պետք է լիներ ինքնուրույնություն, և բացի դրանից պետք է դա լիներ նոր կազմակերպված համամիութենական հիմնարկ, քանի որ Հայաստանը ակադեմիան այդպիսի գումարներ չուներ, և ստեղծվեց 68 թվին Մոսկվայի մի մեծ ինստիտուտի ֆիլիալ, իսկ 70-71 թվերին հատուկ որոշումով միութենական կառավարության ստեղծվեց մեր ինստիտուտը, այժմյան այն ժամանակ համամիութենական ռադիոֆիզիկական չափումների գիտահետազոտական ինստիտուտը։ Դա եղավ ի շնորհիվ մի այլ բաների։ Այդ ընթացքում մեր իմ ղեկավարած կոլեկտիվը, խումբը, մենք ստեղծեցինք մի նոր շատ բարձր էֆեկտիվ ուղղություն անտենաների, ռադարների,
դաշտերի ստեղծված ճառագայթների տարածության մեջ չափելու հարցում, որը մեծ նշանակություն ուներ, դրա համար ստեղծվեց այդ բանը զարգացնելու համար այդ ուղղությունը, ստեղծվեց ինստիտուտը։ Եվ նա իհարկե իր առաջին խնդիրը նույնպես համարում էր մեծ անդենայի ստեղծումը։ Ասեմ, թե ինչն է առավել արժեքավոր գիտական նրա ժառանգությունը։ Համաշխարհային մակարդակով է այդ ժառանգությունը գիտական տեխնիկական գիտություններում, անտենային չափումներում հեղաշրջում կատարվեց նրա և իր աշակերտների, իր հիմնարկի աշխատակիցների ջանքերով ստեղծված մի տեսության շնորհիվ, դա անտենային չափումների, անտենաների պարամետրերի մոտակա գոտում չափումների մեթոդն է, տեսությունը, մեթոդը, և դրա կիրառումը, ավտոմատ կառավարվող համակարգերի ստեղծումը, որոնց շնորհիվ կարելի դարձավ անտենային պարամետրերը չափել անմիջապես անտենայի մոտակայքում, հա, մինչ դա իր դասական մեթոդները անտենային չափումների ենթադրում էին այսպես կոչված հեռավոր գոտում, ինչը մեծ անտենաների դեպքում բավական հեռու է, տասնյակ հազարավոր կիլոմետրեր հեռավորության վրա տեղադրել մեկ այլ անտենա և չափումները իրականացնել։ Ինչպես արդեն կրահեցիք, մեծ անտենաների դեպքում դա հնարավոր չէ, բացի դա գոյություն ունեն անտենաներ, որոնք ստացիոնար են, որոնք հնարավոր չէ տեղաշարժել և այլն։ Դրանց չափման խնդիրները բաց էին մինչև անցյալ դարի 60-ական թվականների վերջը, երբ Փարիզ Հերունին առաջարկեց մոտակա գոտում չափման մեթոդը։ Մոտավորապես 10 տարիների ընթացքում մեթոդիկայի մշակմանը հաջորդեց նաև, ուրեմն, նյութեղեն իրականացումը, գործիքային իրականացումը, և այստեղ Հայաստանում ռադիոֆիզիկական չափումների գիտահետազոտական համամիութենական հիմնարկում արտադրվում էին անտենային չափման կոմպլեքսներ, համալիրներ, որոնց շնորհիվ կարելի էր անտենայի մոտակայքում անտենայի բոլոր պարամետրերը, բնութագրերը չափել։ Փարիզ Հերունու անտենաների մեջ, ուրեմն, ուղղությունը, որ նա ստեղծեց և զարգացրեց Հայաստանում, դա կապված էր ուրեմն առաջի ուրեմն ուղղությունը, դա կապված էր անտենային չափումների հետ մոտակա դաշտում։ Այս ուղղությունը զարգանում էր Հայաստանում, Հայաստանի կարելի է համարել այդ ուղղության մեջ պիոներներից մեկը ընդհանրապես աշխարհում, և նա այդ ուղղությունը զարգանում էր զուգահեռ ամերիկացիների հետ ընդհանուր, ուրեմն, այս պրոբլեմի լուծման մեջ, մոտավորապես ժամանակահատվածային տեսակետից, ուրեմն, նույն ժամանակահատվածում այդ աշխատանքները և սկսեցին, դա 50-ական թվականների վերջներ և 60-ական թվականների սկիզբներ, ու ստեղծվեց ուրեմն այդ ուղությունը և մեր մոտ, և արտասահմանում, Ամերիկայի մասնավորապես, ուրեմն զբաղվում էր այնտեղ հիմնականում այդ հարցերով Ամերիկայի ազգային ստանդարտների բյուրո, այսպես կազմակերպություն կար, հետո նա վերածվեց Ամերիկայի ստանդարտների ինստիտուտի, և մի քանի հատ տեխնոլոգիա, Ջորջիայի տեխնոլոգիայի համալսարանը, և մի շարք այդպես հաստատություններ գիտական, իսկ մեր մոտ կոչում էր ռադիոֆիզիկական չափումների համամիութենական գիտահետազոտական ինստիտուտ, որը հիմնեց Հերունին։ Գիտահետազոտական գործունեությանը զուգահեռ նա զբաղվում է նաև մանկավարժությամբ։ 1983 թվականին Երևանի պոլիտեխնիկական ինստիտուտում նա հիմնում և ղեկավարում է ալեհավաքային համակարգերի ամբիոնը։
Բարի Սերունին վարել է գիտակազմակերպչական մեծ և բազմոլորդ գործունեություն։ Աշտարակում հիմնել է Գիտությունների Ակադեմիայի Ռադիոֆիզիկայի և Էլեկտրոնիկայի ինստիտուտը, ապա ռադիոֆիզիկական չափումների հայկական բաժանմունքը Երևանում։ Նրա հսկայական ջանքերի շնորհիվ Երևանում հիմնադրվել է ալիք փորձարարական գործարանը, իսկ օրգով և տեղեր գյուղերի մոտակայքում բացվել ալեհավակների պետական էտալոնային կենտրոնը, Արագացի գիտական կենտրոնը։ Կենտրոնի խնդիրն էր հետազոտել ռադիոաստղագիտության և տիեզերքի ուսումնասիրության մի շարք հարցեր։ Ինստիտուտը իր զարգացման ընթացքում նաև դարձավ գիտարտադրական միավորում, որը իր մեջ ուրեմն ներառում էր նաև ալիք գործարանը, որը գտնվում էր Զեյթունում, այնտեղ մեխանիկական ուրեմն և տեխնոլոգիական պրոցեսներն էին կատարում և օրգովի ուրեմն կենտրոնը, անտենային չափումների կենտրոնը, որը հետագայում նաև ԽՍՀՄ-ում ստացավ պետական էտալոնային կենտրոնի ստատուս։ Ուրիշ ուղղությունը դա Հերոնու ուրեմն անտենաններ, որը նախատեսված էր տիեզերական դիտումների համար, տիեզերական աղբյուրների դիտումների համար, և ընդհանրապես նա մտածում էր ինչ-որ տիեզերական ենթադրենք կապ հաստատելու տեսակետից և այլ։ Նո դա հայտնի օրգովի անտենան է 50 մետրանոց, որի համար ուրեմն Հերունին ստացել է հեղինակային վկայագիր, հա, այս անտենան տարբերվում է մյուս անտենաներից նրանով, որ օրինակ դրա պրոտոտիպը կա, նմանակը կար Արեսիբում 300 մետրանոց, սակայն այնտեղ էլի սվերիկ հայելի էր, բայց Հերունին օգտագործելով օրգովի ուրեմն այդ հիմքը, ժայռային հիմքը, ուրեմն մտածեց, որ այդ ժայռային հիմքի վրա կարելի է ստեղծել մի մեծ թաս և թասը արդեն չշարժել։ Կա նաև ուրիշ ուղղություն, պարաբոլիկ անտենաներ են մեծ սարքում և այդ պարաբոլիկ անտենաներն էլ են շարժում։ Շարժման դեպքում տեղ են ունենում տարբեր դեֆորմացիաներ, որոնք ազդում են անտենային պարամետրների վրա։ Հերունին այդ բանը ուզենալով վերացնել, ուրեմն ինքը խնդիրը դրեց այսպես, կառուցել մի թաս, որը անշարժ լինի այդ ժայռային ուրեմն հիմքի վրա, բայց շարժվի այդ թասի կենտրոնում, շարժվի ճառագայթիչը։ Խնդիրը լուծելու համար բավականին ջանքեր էր պետք, և այստեղ կարելի է հատկանշել իրոք Հերունու մեծ կազմակերպչական ջիղը, և որպես անձնավորություն, և որպես գիտնականի, որովհետև նա կարողացավ այդ թասը իրագործելու համար կազմակերպել նաև մի արտադրական մեծ տեղամաս օրգովում, և այնտեղ ուրեմն այդ բոլոր ձուլումը, այդ վահանակների, շուրջ 4000 վահանակներից է կազմված այդ թասը, այդ վահանակների ձուլումը, մշակումը, շատ ճշգրիտ մշակումը, նրանք պետք ունենային սվերիկ մակերեսի մի մաս։ Այդ բոլորը ուրեմն իրագործվել է այդտեղ տեղում, և հետո մոնտաժն է, և կարգավորումը այդ անտենայի կատարվել է էլի օրգովում։ Միայն զարգացած երկրները կարող են իրենց թույլ տալ ունենալ համարյա ֆուտբոլի խաղադաշտի չափ տեղ զբաղեցնող ալեհավակ։ Խորհրդային իշխանություններն առաջարկում էին Հերունուն այդպիսի ալեհավակ կառուցել Ղրիմում, բայց հայ գիտնականը հաջողում է իր նախաձեռնությունն իրականացնել հայրենիքում։ Այս սարքն այժմ չի գործարկվում, սակայն ժամանակին դրա միջոցով արվել են արժեքավոր գիտական հայտնագործություններ։ Ուզում էին դա կառուցվի Ղրիմում, բայց ես ասացի, ոչ, դա պետք է լինի Հայաստանում։ Եվ շարունակեցի այդ պայքարը։ Երկար պայքարից հետո հաջողվեց հատուկ որոշումով Մոսկվայի
կենտկոմի եւ կառավարության համատեղ որոշումով ֆինանսավորվեց այս գործը դա 70-ական թվերի սկիզբն էր այդ ժամանակ արդեն ես ծախսելով մոտ 3 տարի զուգահեռ աշխատանքներին ընտրեցի այդ վայրը որտեղ դա պետք է սարքվի եւ կառուցեցի ճանապարհը 5 կիլոմետր հսկա համբերդի ձորը անցնելով մյուս ափը եւ այլը եւ 75-ին 6-ին սկսվեց շինարարությունը լավ ռադիոդիտակներ հա բարձր բարձր որակի գործիքներ կան միայն շատ զարգացած երկրներում ինչպիսին է Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչպիսին է Անգլիան ինչպիսին է Ֆրանսիան եւ վերջին տարիներին վերջին 10-15 տարիների ընթացքում աշխարհային համայնքը գիտական միավորվում է եւ կառուցում նման բարձրակարգ գործիքներ աշխարհի տարբեր երկրներում, մասնավորապես Չիլիում, հարավային Ամերիկա, Աֆրիկայում է կառուցումը հիմա ընթանում, Չինաստանում կան որ գործիք, Ավստրալիայում փաստորեն այդ ռադիոդիտակների թե նախագծման, թե կառուցման գործերը եւ շահագործման իհարկե հետագա դարձել է համաշխարհային հանրության գործ, ոչ թե մեկ երկրի։ Այնուամենայնիվ հպարտանալ կարող է Հայաստանը, որովհետև փոքրիկ երկիր է եւ ունի 54 մետր տրամագիծ ունեցող ռադիոդիտակ, որը միակն է աշխարհում որպես ռադիոօպտիկական դիտակ։ Այսինքն այս անտենան, հզոր անտենան համակցված է բավական խոշոր օպտիկական հայելու հետ։ 2.6 մետր տրամագիծ ունի օպտիկական հայելին եւ 54 մետր, ինչպես ասեցի, ռադիո հայելին։ Նրանք համառանցք են եւ միաժամանակ կարելի է տեզերքում նույն կետը դիտել, թե ռադիո տիրույթում եւ թե էլեկտրամագնիսական ալիքների տեսանելի տիրույթում։ Ինչը ոչ մի ռադիոդիտակ աշխարհում չի կարողանել, կան օպտիկական դիտակներ, աստղադիտարաններ եւ կան ռադիոաստղադիտարաններ, ռադիոդիտակներ, անտենաներ, տարբեր։ Իսկ համակցված վարբերակը մերն է միայն ռադիոօպտիկական դիտակը, ի դեպ այդ տիպի անտենաներ, այդ տիպի սարքերը կոչվեցին հերոնու անունով։ Հերունու գործունեության կարևոր փուլերից է բյուրականում կիսակառույց փոքր արևային ջերմաէլեկտրակայանի նախագծումը։ 1990-ական թվականներին նորանկախ Հայաստանում տիրում էր էներգետիկ ճգնաժամ։ Պատերազմական վիճակում գտնվող երկիրը ամբողջովին շրջափակված էր։ Այս հանգամանքները Փարիզ Հերունուն ստիպում են նախաձեռնել էներգիայի արևային աղբյուրների արդյունավետ համակարգեր ստեղծելու գործը։ 1991 թվականին նա հանրության ուշադրությանն է ներկայացնում իր մշակած արև ջերմաէլեկտրակայանի նախագիծը։ Այն ստանում է միջազգային 7 և հայկական 2 հեղինակային արտոնագրեր։ Արժանանում է միջազգային խոշոր կազմակերպությունների և մի շարք զարգացած երկրների՝ Մեծ Բրիտանիայի, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների ուշադրությանը։ Սակայն հայ գիտնականի գերխնդիրն էր հայրենիքում իրականացնել արևային ջերմաէլեկտրակայանների նախագիծը։ Սա նույն նոր տիպի արեգակնային էլեկտրակայան է, հզոր, որը պետք է ունենա լայն տարածում ինդուստրիալ էլեկտրոսիստեմների մեջ։ Աշխարհում կառուցվում են հզոր մեգավատ եւ ավել էլեկտրական արեգակնային էլեկտրական կայաններ, power plant, որոնք սակայն կառուցվում են շատ հնուց հայտնի սիստեմով, որը հայտնի էր դեր Արխիմեդին, որ եթե շատ հայլիների
ճառագայթը գցել մի կետի վրա, այդտեղ տականակը վառվի։ Եվ այդպես կառուցված են եւ Իտալիայում, եւ Իսպանիայում, եւ Ֆրանսիայում, եւ Ղրիմում, Ռուսաստան, Ուկրաինայում հիմա, եւ Կալիֆոռնիայում շատ կայաններ, բայց դրանք դժբախտաբար չեն գտնում լայն կիրառություն, չեն մտնում ինդուստրիայի մեջ, էլեկտրաէներգիայի արտադրման սիստեմների մեջ, այն պատճառով, որ թանկ, երբ որ պերսպեկտիվայում եկող դարում պետք է շատ կրճատվեն, նվազեն այդ աղբյուրները, նավթի, գազի, արծուխի եւ այլն, պետք է մարդկությունը արդեն ունենա պատրաստի այլ էներգիաներ, աղբյուրներ։ Սա այդպիսի բան է, նոր բան է, մեր հնարած, ինչպես ասած, մեր պատենտներն են, 6 հատ պատենտ կա սրա համար, տարբերությունը նրանում է, որ փոխանակ լինեն հազարավոր շարժական ամեն մեկը հայլիներ, որ արևին հետևեն ու շողքը միշտ գցեն կացայի վրա, բարձր աշտարակի գլխին դրած, այստեղ կա առաջի տարբերությունները, որ մեկ ընդամենը մեկ անշարժ հայլի, եւ դա թույլ է տալիս առնվազն 20 անգամ ավելի էժանը լինի այս սիստեմը, նո ասենք մինիմում 10 անգամ, քան եղածները, իսկ տեխնիկայում 10 անգամ են հինը գցում են դեն, այնպես որ մենք հույս ունենք, որ սա պետք է մեծ ունենա պերսպեկտիվա ունենա։ Ըստ հաշվարկների, 100 արևային ջերմաէլեկտրակայանի կառուցումը Հայաստանին հնարավորություն կտար ոչ միայն բավարարել էլեկտրաէներգիայի ներքին պահանջարկը, այլև հրաժարվել մեծամորի ատոմակայանի շահագործումից։ Իսկ արևային ջերմաէլեկտրակայանների արտադրության եւ արտահանման շնորհիվ նաեւ կզարգանար երկրի տնտեսությունը։ Ցավոք, ներկայում արևնախագիծը տարբեր պատճառներով մոռացության է մատնված։ Արև ծրագիրը անավարտ մնաց, և ես շատ եմ ուզում, որ այն ի վերջոյի կատարածվի։ Գիտեք, իր այդ գաղափարը քիչ էր առնչվում նրա անմիջական մասնագիտության հետ, չէ՞ որ ինքը ռադիոֆիզիկոս էր։ Այն վատ տարիներին, երբ ժողովուրդն ընկել էր ծանր սոցիալական վիճակի մեջ, դժվարացել էին կյանքի պայմանները, չկար էլեկտրաէներգիա, հերունին թողեց իր բոլոր ընթացիկ գործերը և սկսեց արևային կայանի նախագծումը։ Մեր երկիրը գտնվում է արևային գոտում, և նա համարում էր, որ այդ հանգամանքը կարելի է հաջողությամբ օգտագործել ի շահ մեր բնակչության։ Եվ ես կարծում եմ, որ այդ արևի կայանի ստեղծման մեջ կենտրոնացած էր նրա ողջ սերը հայրենիքի նկատմամբ, ինչու՞ չէ նաև ցավը ազգի համար։ Նա թողեց ռադիոֆիզիկան, աստղագիտությունը և ամբողջությամբ նվիրվեց արևի կայանի ստեղծման նախագծին։ Իր հայրենասիրության պատճառով նա ընդհարվեց անգլացիների հետ։ Նրանք ըստ էության ուզում էին այստեղ կառուցել հերունու գյուտի նախատիպը միայն, այդպիսով ստանալ տեխնոլոգիան և ապա տանել ու կիրառել այն բացառապես իրենց երկրում։ Իսկ հերունին ուզում էր, որ արևի կայանները արտադրվեին Հայաստանում և ծառայեին Հայաստանին։ Այդպիսին էր նախնական պայմանավորվածությունը, և երբ նա համոզվեց, որ անգլիացիները պարզապես խաբում են, հրաժարվեց նրանց հետ համագործակցությունից։ Առհասարակ հայրենասիրությունը շատ բնորոշ էր նրան։ Հերունու ուսումնասիրությունների ծիրում էր նաև հնագիտական աստղագիտությունը։ Նա երկրագնդի տարբեր կետերում գտնվող 4 աստղադիտակի միջոցով հետազոտում է Սյունիքի մարզում գտնվող զորաց քարերը։ Հերունին եզրահանգում է, որ այն ավելի քան 7500 տարվա պատմություն ունեցող աստղադիտարան է։ Հաշվարկները կատարեցի, ուրեմն 21 ամենապայծառ աստղի համար մեր երկնքի, և արդյունքը եղավ շատ հետաքրքիր։ Պարզվեց, որ հնում անցել է Կարապի համաստեղության ամենապայծառ աստղը, Դենեբ աստղը, այդ կետով, Քարաունջի Զենիթի կետով, 7630 տարի մեզնից առաջ։ Ես թիվը շատ զարմանալի էր, բայց հետո առաջ ընկնելով ասեմ, որ շատ ուրիշ գործիքներ, քարե, այլ գործիքներ, որոնցով դիտել են և արևլուսին, և աստղեր, նրանք բոլորը տալիս են 4 տարբեր իրարից անկախ աստղագիտական մեթոդներով հաշվարկները, տալիս են այդ թիվը, ավելի քան 7500։
Գիտնական անձամբ էր ղեկավարում արշավախմբերը որոշ ընդհատումներով, սկսած 1994 թվականից մինչև 2001 թվականը։ Նա մանրամասն ուսումնասիրություններ է կատարում Քարահունջում և Հարակից տարածքում։ Ուսումնասիրությունների արդյունքում կազմվում է կառույցի տոպոգրաֆիկ քարտեզը, չափում է նրա աշխարհագրական լայնությունն ու երկարությունը, տեղի մագնիսական շեղման անկյունը, քարերում եղած բոլոր անցքերի ուղղվածության ազիմուտը և այլ կարևոր բնութագրեր։ Կազմվում է 223 քարի ամբողջական կատալոգը, նրանց չափերի ու վիճակի նկարագրությամբ։ Բոլոր քարերը համարակալվում են, հայտնաբերվում են բազմաթիվ նախնադարյան աստղագիտական քարե գործիքներ և որոշվում նրանց ճշգրտությունը։ Նրա հետազոտությունները Քարահունջում կապված լաբորատորիայի հետ, որ եղել է մեր նախնիները ստեղծել են շատ վաղուց, նա շատ մանրակրկիտ հետազոտեց և եկավ այն եզրահանգման, որ անգամ այս Քարահունջի լաբորատորիան ավելի շուտ է կառուցվել, քան Սթոունհենջը։ Սա մի մաս գիտնականներից ընդունվեց, մյուսի կողմից չընդունվեց, բայց ես կարծում եմ, որ հիմքում այդ հնության տեսակետից այն մեթոդիկան, որով հիմնավորում էր հերունին լաբորատորիայի հասակը, դրա մեջ կա շատ մեծ տրամաբանություն և դժվար է որևէ բաներ այդ տրամաբանության մեջ հերկել։ Ես չեմ ուզում մտնել մարդուկների մեջ, ասել ինչ տրամաբանություն կա, բայց ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը նորմալ էր և կապված էր և երկրի պրոցեսիայի հետ, երկրի առանցքի պրոցեսիայի հետ, որի հիման վրա ինքը կարողացավ հաշվարներ կատարել և հաստատել, որ մինիմում 7000 տարի առաջ այս լաբորատորիան գոյություն ա եղել, մեր նախնիները դիտարկել են ինչ-որ աստղեր եղան են և այլ։ Սկզբից ավելի պրիմիտիվ շարժական գործիքներով, հետո արդեն կառուցել են այդ լայնությունների աստղադիտարաններ։ Ուրեմն առաջինը կառուցել են այստեղից 10 աստիճան հարավ, 30 աստիճանի վրա կառուցված է մեծ բուրգերը, իսկ 10 աստիճան դեպի հյուսիս Քարահունջի լայնությունից կառուցված է Սթոունհենջը։ Փարիզ հերունու ստեղծած սարքերից է գիցող ստվերաչափը, այն հանդիսանում է գիցող, այսինքն հին Հայաստանում գոյություն ունեցող արեգակնային ժամացույց և ստվերաչափ, նաև ամիսները ցույց տվող գործիք։ Հերունու անունը կրող այդ գիցող ստվերաչափը և ժամացույց է, և օրացույց։ Այն ունի 3 հիմնական սանդղակ՝ գրիգորյան օրացույց, հին և հնագույն հայկական տոմարներ։ Փարիզ հերունին ուսումնասիրություններ է իրականացրել նաև հայագիտության, մասնավորապես հայոց հնագույն պատմության ասպարեզում։ Այդ ուսումնասիրությունների արդյունքները ամփոփվել են նրա «Հայերը և հնագույն Հայաստանը» աշխատությունում։ Հնագիտական աստղագիտության, լեզվաբանության և աշխարհի հնագույն պատմության փաստերի համադրման միջոցով գիտնականը ներկայացնում է իր տեսակետները հայոց հնագույն պատմության վերաբերյալ։ Հաճախ նրա առաջ քաշած դրույթները, մոտեցումներն ու եզրակացությունները մասնագիտական շրջանակների համար ընդունելի չեն եղել և որակվել են ոչ այնքան պրոֆեսիոնալ։ Պետք է մի բան ասեմ, ինչը արդեն կարելի է ասել և գաղտնիք չէ, մեր հայ գիտնականների Փարիզ հերունու ղեկավարած խմբի աշխատանքների շնորհիվ է, որ ավարտվեց Վիետնամում կատաղի պատերազմը։ Բանն այն է, որ ամերիկյան ռմբարկու ինքնաթիռները բնականաբար ինչ-որ ձևով հետևում էին ռադարների կողմից վիետնամական բանակի, ինչը սովետական զենքներ, բայց այդ ռադարների, անտենաների անկատարելության պատճառով
Ոչ բոլոր թիրախներն էին վերանում ինքնաթիռները, շարունակում էին իրենց գործանիչ աշխատանքը ռմբակոծելով այդ երկիրը։ Միայն կիրառելով անտենային չափումների այդ շարժական հատուկ ռազմական տարբերակի կոմպլեքսը, որը ստեղծվել էր Հայաստանում, ուրեմն հնարավոր դարձավ, այսպես ասած, ուղղորդել ճիշտ այսպես ուղու վրա դնել, չափել եւ ճիշտ բնութագրերը իմանալ եւ ուղղորդել անտենաները, ռադիոլոկացիոն փաստորեն գործունեությունը կատարելագործելով հասնել արդյունքի 25-նաթիռից 20-ն էլ վերանում էին 20 թիրախն էլ։ Ամերիկյան օթաչուները խզեցին իրենց կոնտրակտները եւ այլևս հրաժարվեցին ռմբակոծել այդ երկիրը, պատերազմ ավարտվեց։ Այդ աշխատանքային սխրանքի համար Պարիսերունին իր աշխատակիցների հետ տարիներ անց արժանացավ ԽՍՀՄ ուրեմն պետական մրցանակին։ Գիտական աշխատանքից բացի Հերունին զբաղվել է նաև գեղանկարչությամբ։ Հատկապես ճանաչված է նրա Վահագնի ծնունդը կտավը։ Նրա նկարների հավաքածուի մեծ մասը պահպանվում է Բյուրականի աստղադիտարանում։ Հետաքրքիր է, որ նրա ծնողները, ովքեր սովորել էին Թերլեմեզյանի անվան ուսումնարանում, նույնպես նկարում էին։ Հերունին մասնակցել է Նկարիչների միությունում կազմակերպված 8 գիտնական նկարիչների ցուցահանդեսին, եղել Նկարիչների միության պատվավոր անդամ։ Ես շնորհակալ եմ ճակատագրին, որ հանդիպել եւ սիրել եմ այդ մարդուն։ Նա իմ իդեալն է եղել։ Ես միշտ նրա կողքին եմ եղել եւ աշխատանքի եւ հանգստի ժամանակ։ Նրա շնորհիվ ծանոթացել եմ շատ մեծանուն մարդկանց հետ, ովքեր շրջապատում էին Հերունուն, բայց այդ մեծությունների կողքին կային նաև շատ հասարակ մարդիկ, բանվորներ, որոնց հետ Հերունին հաճույքով շփվում էր, նույնիսկ նամակագրական կապ էր պահպանում։ Նրա համար նշանակություն չուներ մարդու կրթությունը։ Կարևորն այն էր, որ այդ մարդը լինի ազնիվ, արդար եւ աշխատասեր։ Այդ չափանիշներն ամենակարևորն էին իր համար։ Ինքը շատ կենսուրախ մարդ էր, լավատեսություն ճառագող մարդ էր, իր շրջապատի մարդկանց անընդհատ ոգեշնչում էր, կենսուրախություն ներարկում։ Նա ինձ էլ է շատ օգնել, շատ բան տվել, լիցքավորել իր անսպառ էներգիայով։ Ես էլ այդ ամենը փոխհատուցում էի սիրով։ Հիշում եմ, նրա առաջին կենացը միշտ նվիրված էր կանանց։ Առհասարակ կանայք նրան շատ էին սիրում եւ հարգում։ Դե նա շատ հետաքրքիր անձնավորություն էր։ Ապրելով հարուստ եւ վաստակաշատ կյանք, Պարիս Հերունին վախճանվում է 2008 թվականին, թողնելով բավականին մեծ ժառանգություն, շուրջ 340 գիտական աշխատություն եւ 3 մենագրություն։ Գիտությունների ազգային ակադեմիայի եւ Հայաստանի ճարտարագիտական ակադեմիայի ակադեմիկոսը գիտական մեծ ավանդի համար պարգևատրվել է բազմաթիվ մեդալներով, Հայաստանի եւ խորհրդային միության պետական մրցանակներով։ Նա հպարտանում էր Տեղեր գյուղի Զարթոնքի գործում ունեցած իրավանդով։ Ըստ էության, Պարիս Հերունու համար շատ կարևոր էր ի շահ երկրի ու ժողովրդի նշանակալի որևէ գործի ձեռնարկումը։ Աշխատանքը նրա կյանքի իմաստն էր։ Նա պարկած մնաց ընդամենը 1 շաբաթ։ Այդ ընթացքում էլ նրա ուղեղը անընդհատ աշխատում էր։ Նա միշտ որոնումների մեջ էր, նոր նախագծեր, մտքեր, գաղափարներ, նա կարծես ընտրում էր իր աստղը ամենավառ աստղերի մեջ եւ մշտարթուն գնում էր նրա ետևից։ Այդ աստղը Հերունու միտքներու նպատակը։ Նա երազում էր արևային կայանի կառուցման ավարտի մասին, բայց ցավոք այդ նախագիծը անավարտ է մինչ օրս։ Բայց ես հույս ունեմ, որ Հերունու երազանքը կիրականանա։ Կան նրա համախոհները, աշակերտները, կան նրա որդին, և նրանք բոլորը հետաքրքրված են այդ նախագծով։ Նրանք նպատակադրվել են իրականացնել Պարիս Հերունու կյանքի երազանքը, կյանքի կոչել արևի կայանները։ Ցավալի է, որ երկրի տնտեսական ու սոցիալական վիճակը թույլ չտվեց կյանքի կոչել կամ ավարտին հասցնել
նրա բազմաթիվ ծրագրերը եւ օգտակար նախաձեռնությունները։ Դրանք սպասում են առավել բարենպաստ ժամանակների, որպեսզի իրագործվելով ծառայեն մեր երկրի հզորացմանը։